Մայիսի 24-ին ժամը 6:25-ի սահմաններում ոստիկանության Ախուրյանի բաժինը հազանգ է ստացվել, որ Բասեն գյուղում դանակահարություն է տեղի ունեցել։ Ահազանգին արագարձագանքած ոստիկանության Ախուրյանի բաժնի օպերատիվ խումբը տեղում իրականացնելով հետախուզական միջոցառումներ պարզել է հետևյալը։ Նախնական տվյալներով Բասենի 59-ամյա մի բնակիչ վաղ առավոտյան դանակահարել է հարևանությամբ բնակվող քրոջը, որը տեղում մահացել է, ապա դանակահարել է ննջարանում գտնված քրոջ որդուն։ 25-ամյա երիտասարդը դիմադրել է, ինչի արդյունքում քերին հեռացել է։ Մարմնական վնասվածքներ ստացած երիտասարդը տեղափոխվել է Գյումրի բժշկական կենտրոն։ Ոստիկանության ծառայողներն անհապաղ որոնողական միջոցառումներ են ձեռնարկել Կասկածյալին հայտնաբերելու ուղղությամբ, որոշ ժամանակ անց տան նկուղում հայտնաբերվել է 59-ամյա տղամարդու դին։ Նա ինքնասպանություն է գործել առաստաղից կախվելով։ Ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողները ձեռնարկում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ ու քնչական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել և արգրավվել է, կատարվում է նախաքննություն։